Վերջի տարիներին ցեխեր շփրտնեցին, բոլորիս երեսին, այսօր ինչ փոխվեց։ Ես գիտեք ինչ, ես չեմ ուզում էլ մտնեմ այդ իրանց քաղաքական խավերի մեջ, ու ինձ պետք էլ չի դա, բայց ես կրկնում եմ, այստեղ պարկած տղաների Արունովա գծած այդ սահմանը, ու որ եթե մեկը փորձի տրորի կամ այդ թափած այրուն այսօր հանձնի հակառակորդին, ինքը ազգի դավաճանում։ Այսօր մենք պատրաստ ենք, կանգնած ենք, բանակի կողքին ենք, ձեր կողքին ենք, ուրեմն ձեռքներդ խփեք սեղանին ու ասեք չունենք տարում ենք։